Այսօր Handmade-ը մեծ տարածում է գտել Հայաստանում։ Facebook սոցիալական ցանցում հեղինակները տեղադրելով իրենց ստեղծագործությունները մեծ համբավ են ձեռք բերել եւ արդեն երկրպագուներ ունեն։ Այդտեղից հենց ցակեց գաղափարը, որ լավագույններին հրավիրել եւ միասին փորձել art պլատֆորմա ստեղծել, դաշտ, որտեղ որ տարբեր հեղինակներ կարող են իրենց գործերը ներկայացնել։ Խոսքը Univermag խանութի մասին է, որը միավորել է ավելի քան 50 հեղինակի աշխատանք։ Ինչու Univermag? Որովհետև ընդհանուր կոնցեպտը, որ ստեղծում ենք, ուզում ենք հին իրերը, հին գաղափարները նոր ձևով մատուցված լինեին։ Դա սկսեցինք հենց անունից, որովհետև Univermag-ը դա ունիվերսալ խանութն էր, ունիվերսալ մագազին, եւ սա եղավ արվեստի Univermag, որտեղ որ տարբեր տիպի թե իրեր կային, թե արվեստի գործեր կային համախմբվեցին միասին։ Կաշվի գործերը Սուսաննային են, մենք խմբավորումը հենց ըստ հեղինակների ենք անում, Նունե Աղուզումյանիս բրդից գործերը շատ հետաքրքիր են, փոքր երեխաների կողմից նկարած պատկերներով արած խաղալիքներ են, բոլոր գործերը իրանց անձնագիրը ունեն, ֆոտոյով և ինֆորմացիայով չափսերի։ Աննա Վարդանեսյանը օրինակ աշխատում է լրիվ ուրիշ ոճի մեջ, թղթից ամբողջովին ճապոնական ոճի եւ ձեռքով հավաքած այս խաղալիքներն են։ Նոր տարվա համար շատ հետաքրքիր հավաքածու արեց Մաշան, այս բոլոր զարդերը իր արածն են, այս գործերը նաեք ինչ սիրուն են նվերների համար։ Գահանե Ավետիսյանի գործերն են, բարձերը։ Ամենակարևորը, որ աշխատանքները հենց հեղինակներն են մատուցում, ոնց որ իրանք ուզում են։ Մնաք այս ամբողջ ծառը բան Բիայնան ինքն է պատրաստել։ Եվ իհարկե Ագրավի մասին է պետք խոսել, որը որ մեր սիմվոլն է դարել, մեր բիզնես կարտի վրա ինքը։ Ագրավի դիզայնը Իվանան արեց։ Լեգենդան հետևյալն է, որ Նոյը, երբ որ Ագրավին բաց թողեց եւ Ագրավը հետ չեկավ, ինքը մնաց այստեղ Հայաստանում, եւ հիմա այդ Նոյի Ագրավներն են։ Մեզ մոտ բավականին մեծ աչիկով առնում են մարդիկ, 6 տարի, որ ես ծրագիր ունեի ազգային պատկերասրահում, այդ ծրագրի համար արած պաստառներն է, կամ Նիգարյանի գրաֆիկաներն էլ ունենք մեզ մոտ, որոշ մի քանի գործ ցուցադրում ենք։ Ձեռագործ խաղալիքներ, ափսեներ, գրաֆիկական կաշվից գործեր, բիժուտերը, ինչպես նաև արվեստին նվիրված գրքեր, այս ամենը հիանալի ամանորյա նվեր կարող է դառնալ ձեր ընկերների եւ բարեկամների համար։ Մենք ձգտում ենք, ինչպես ասացի, հեղինակներին միասին ցուցադրել իրենց գործերը, բոլորը մի տեղում դնել, որովհետեւ մեզ համար շատ կարևոր է, թե ով է հեղինակը։ Եվ երբ որ գնորդը գալիս է, մենք միշտ խոսում ենք հեղինակի մասին։ Ինձ դուր չի գալիս, երբ որ ինչ-որ մի բան անդեմ է, չկա իր հետևից մարդ կա մնաց, իսկ մեզ մոտ անպայման ցանկացած աշխատանքի հետևից մարդ կա կանգնած, ու այդ շատ կարևոր է։ Մարիա Եղազարյան, Ազատ Գևորգյան, Civilnet.